Այրուլիստում էր որպես արձանակության կշարնագեմ հայտնություն հովանում կիրկը, հասած էինք 20-րդ կրխում 8-րդ համարը և 9-րդ համարը իրիսել ենք, 7-րդ համարը արդեն վերջացուցինք և խորակիրը սատանային թատապարտությունն է, պարտությունը և որոշ արդեն քաղաքարներ փոխանցեցին։ Այստեղ ուրեմն պիտի տեսնենք ինչպես վայրի կենդանին իր ոչեն դուրս կուկ, այնպես նաև սատանան իր ուժերով դուրս պիտի գա և արցագի մոլորեցնելու համար։ Առաջին հերթին կսե կարդամ, որպեսզի ավելի ճիշտ բարերով հետևինք։ Անոնք ամբողջ երկրի վրա տարածվեցան, սատանայի մասին կխոսի, և շրջապատեցին Աստուծո ընդրյալներուն բանակավայրը և սիրելի քաղաքը։ Ո՞ւր է բանակավայրը Աստուծո ընդրյալներուն և սիրելի քաղաքը։ Անշուշտ այստեղ ամբողջ երկրս է ընդրյալներուն բանակավայրը, նկատի ունի աշխարհի 4 ծագերը, որտեղ 4-ը ամբողջ աշխարհը ցեղով մը խորհրդավոր է Տիբերու խորհրդապանության մեջ, ասկարաջ մենք տեսանք, ուրեմն երկրս է այն ասկերը, որ երկրի 4 կողմերն են ցեղով մը, պիտի մոլորեցնե իր խաբեությամբ, իր հնարքներով, իր սատանայական նաև արդահայտություններով։ Իսկ այստեղը կսե անոնք ամբողջ երկրի վրա տարածվեցան և Աստուծո ընդրյալներում մինչև բանակավայրը հասան կանգնելու գործանելու համար։ Անշուշտ այստեղ ընդրյալները սուրբերն են, սուրբերու բանակը, որոնք Աստուծո կամքը տեսան, եկեղեցու անդամներն են, բանակավայրը աշխարհի նաև 4 ծագերում այն բարեբաշխ հավատացյալը, որ Աստուծո կամքը միշտ ապրած է երկրի վրա, և Քրիստոս այս անգամ պիտի տեսնենք մյուս համարներով իր փառավոր քալոսով, պիտի գա սպանե, դանչե և հավիտենապես նաև կրակով կատապարտե բոլոր անոնք, որոնք հագարակ են երկնային նաև համակարգ։ Ուրեմն պատրաստված է գսե սատանային և անոր հեշտակներուն համար այս բոլոր տարապանքները պատրաստված են, և գխոսի գրագե լիճին մասին։ Ուրեմն նախքան գրագե լիճը սիրելի քաղաք բացատրությունը ինչ պիտի հասկանանք, ինչ կնշանակե սիրելի քաղաք, ուր է սիրելի քաղաքը։ Անշուշտ քաղաքը մարդկության կյանքի մեջ հասարակությունն է, ժողովուրդն է, Աստուծո հագարակ քաղաքն է այս պարագային, որ ապելոնն է, պատմականորեն Հռոմը, որ 14-րդ գլխում 8-րդ համարը հստակ ձևով կբնորոշ էր, ուզեմ բազմապես կարդալ, որովհետև Երուսաղեմի ալակնարկություն դա, նախ 14-րդ գլխում 8-րդ համարը, նայեցեք ինչ կսե, այս հեշտագին կհետևեր 2-րդ հեշտագնը, որ գսե ինգա մեծ ապելոնը, սիրելի քաղաքը ոչ թե Աստուծո, այլ այն ասկերը, որոնք սատանային կանքը, Սուրբ Քրիստոսի կանքը կտեսնեին երկրի վրա։ Ուրեմն մեծ պապելոնը ան, որ իր որնգության փառք ինի են արբեցուց բոլոր ժողովուրդները, իսկ 11-րդ գլխում 8-րդ համարը նայեցեք, Երուսաղեմին գագնարգ է, անոնց մարմինները փրված պիտի մնան հրապարակին վրա, այն մեծ քաղաքին, ուր իրենց դերը խաչվեցավ և որ խորհրդանշական անունով Սոդոմ և Եգիպտոս կգոչվեր։ Ուրեմն ուր դերը խաչվեցավ, հստակ է ուր դերը խաչվեցավ։ Ուրեմն գտեսնեք, սատանան դուրս պիտի գա մոլորեցնելու համար անհավատ ամբողջ ժողովուրդները, մեկ խոսքով շարունակական գեցված մնե այդ ապստամբությունը, որ պիտի կատարվի, և այն ասկերը, որ գսե երկրի 4 կողմերը տարածված են, ամբողջ պիտի արձակի և իր խաբեական հնարքներով պիտի կայտափեցնե։ Բայց մյուս կողմեն, երբ կգարթանք անոնք ամբողջ երկրի վրա տարածվեցան, մեզի կհիշեցնե ծննդոց քրքի մեջ Աստված երբ խոստացած է զովու ավազին չափ պիտի շատցնեմ, Իսրայելի ժողովրդին էր ակնարկություն, այստեղ ուրեմն Աբրահամի սերունդի ընկերքա, անշուշտ զաղրանքի մեկ արդահայտություն է
Աստուծո ժողովուրդը նկարագրելով։ Նորեն գուզեն կարդալ։ Անոնք ամբողջ երկրի վրա տարածվեցան։ Աստված նաև լսեր հրեա ժողովուրդին, որ գատ և մերը պխող երկիրը ձեզի պիտի տրամադրեմ, և ձողու ավազին չափ պիտի շատ ծնեմ, բայց անոնք արդար չգտնվեցան և համադարին չեղան։ Շարունակեն։ Սակայն երկնքեն Աստուծո մեջ գրակ տեղաց և լապեց զանոնք։ Գրակ տեղաց և լապեց զանոնք։ Կտեսնեք, այստեղը հավական վտանգավոր արտահայտություն է և հոգիները վախցնող։ Իսկ պանսարգում, որ զանոնք բոլորեցուց գրակի և ծուզումպի լիճը ծկվեցավ, ինչպես պիտի հասկանանք, լիճը, որ ոչ թե չուր, այլ գրակ կա և ծծում կա։ Ուր կազանը և սուտ մարգարեն արդեն ծկված էին, ասկի առաջ տեսանք պարզապես վերակամը կրնան գնել, կկարդան քիչ հետ 20-րդ գլուխը, դա 19-րդ գլխում մեջը և 20-րդ գլխում մեջ այդ արդայլությունները կան։ Այնտեղ պիտի չարչարվին քիշ է ու ցերեք Հավիդյանս Հավիդենից, այսինքն Հավիդենական տարաբանքը պիտի կա։ Ուրեմն, երկնքեն գրակ տեղալը պիտի առնենք Աստուծո հաղթանակը շարին վրա, որովհետև Եզեկիելի մարգարեության մեջ ակնարկություն կա, մանավանդ 38-ը և 39-ը գլուխները, եթե նայիք, 22-րդ գլուխը 38-րդ գլխուն և 39-րդ գլխուն 6-րդ համարի մեջը, կտեսնենք այդ ակնարկությունը։ Իսկ այստեղ, եթե նայիք Աստվածաշունչ Մատթեոսի մեջ, թշնամի միշտ հրեան ընդեմ հեթանոսին է, իսկ հայտնության կրկի մեջը երկու հակաթի ուժերը կամ դարերը, ովքեր էին հավատացյալը և անհավատը այս պարագայում։ Իսկ պանսարգում զանոնք մոլորեցուց, բայց կսե գրագի և ծծումբի լիճը ծկվեցավ։ Ուրեմն, մենք տեսանք ասկի առաջ կազանը և սուտ մարգարեն ծկվեցավ գրագի լիճը։ Պարզապես հիշեցնեմ ձեզի 19-րդ գլխում 20-րդ համարը նայեցեք ինչպես է։ Կազանը բռնվեցավ, ինչպես նաև իրեն հետ եղող սուտ մարգարեն, որ հրաշներ գործեր, անոր ներգայության, և այդ հրաշներով գմոլորեցներ անոնք, որ կազանին գնիքը առած էին իրենց վրա, և անոր արձանին գերգրվակ էին։ Ապա կազանն ու սուտ մարգարեն ողջ ողջ, այսինքն Հավիդենապես պիտի դան չլին, ոչ թե մերկեցած կյանքով մտան այնտեղը, այլ գրագին մեջը նաև ողջ պիտի մնան։ Հատորաման ես է, ողջ ողջ ծկվեցան գրագի լիճի մեջ, որ գպոցավարեր ծծումքով։ Իսկ երկրորդ մայը գրագի լիճը պիտի մտնե մահը և թժողքը, 20-րդ գլխում տակավին չենք ասած, բայց պարզապես կարդամ արտահայտությունը, որովհետև միշտ մեզի կվախցնեմ մահը, մանավանդ թժողքը, բայց անոնք նաև պիտի խորտակվին ասեմ։ Հետո մահը ու թժողքը գրագե, գրագի լիճը ծկվեցան, այս է երկրորդ մահը, Հավիդենական դանչանք և դարավանքը, որ գրագի լիճը է։ Իսկ երրորդ նաև ան անցերը, որոնք կյանքի քրքի մեջը իրենց անունները արձանագրված չեն, անոնք նաև գրագի լիճը պիտի ծկվին։ 15-րդ համարը 20-րդ գլխում է, և ան, որուն անունը չկա կյանքի քրքի մեջ, գրագի լիճի մեջ ծկվեցավ։ Կտեսնեք այստեղ գրագի լիճը ուրիշ բան չէ, թե ոչ թժողքը, բայց պատկերավոր բացառությամբ նաև նկարագրված է, և հաճախ այս արտահայտությունը ուրիշ բան չէ, թե ոչ բաժանում Հավիդենական ութենեն, ուրախ ութենեն, երանական վիճակեն, երնային պատկերեն, համակարգեն, թեպի տարավանք և Հավիդենական, մշտնչենական, մշտնչենավոր միրելա։ Իսկ գրագի լիճը թժողքն է խորքի մեջը, որ հաճախ նկարներու մեջ մենք գրագով տեսած ենք, արվեստագետներ կնկարեն, նկարիչներ նկարած են, Հավիդենական դանչանքն է։ Եվ մարդկորեն մենք երբեմն այստեղ նաև թժողքը ապրած ենք,
հուսահատական այն ծայրահեղ բարանքաները, որ մեր կյանքի մեջը մենք ունեցած ենք, դժոխք է նաև ծանոթ է որպես ջհաննա արով, երբ մեր մամաներեն, մեծ մամաներեն գլսենք այս բառը, ջհաննա, որ կնշանակե դժոխք, հավիտենական տարապանք։